օրակարգի հետ կապված։ Օրակարգի հարցերից մեկին է վերաբերվում, որովհետև ինձ պետք է իմանալ պատասխանը, հետագայում ծագող հարցեր կլինեն օրակարգի այդ հարցի վերաբերյալ։ Պարոն քաղաքապետ, մի քանի օր առաջ հանրային հեռուստաընկերության խաղի կանոնները հաղորդման եթերում իմ այն պնդմանը, որ 9 ձնամաքրող մեքենաները, բա ինչու չգնվեցին նորից կառավարության որոշմամբ, ձեր մամլոյ խոսնակ պարոն Հակոբյանը հակադարձեց և խորհուրդ տվեց ինձ գուգնել և տեսնել, որ նման որոշում կա։ Գուգնելու որոնման արդյունքը զրո էր։ Հիմա ձեզ խնդրում եմ ձեր մամուլի խոսնակի անձնական Google-ից ինձ տրամադրել կառավարության այդ որոշումը 9 մեքենաներ գնելու հետ կապված։ Տիկին Խաչատրյան, եթե ինձ բացատրեք օրակարգի հետ ինչ կապ ուներ, ձեր ասածը չհասկացա ճիշտ ասած։ Ունի աղբանության խնդիր։ Եթե ուղղակի ասելով ունի, ես գտնում եմ, որ չունի և բանականությունը ինձ հուշում է, որ չունի։ Խնդրում օրակարգի հետ կապված։ Որոշում կառավարության բանը։ Ես այդ հարցին չեմ պատասխանելու, դա օրակարգի հետ կապ չունի, ժողովուրդ, եթե օրակարգով շարժում ենք, չէ, ասում եք նիստը ավարտված համարենք, քննարկենք այն հարցերը, որ ուզում եք քննարկենք, և հետո, չգիտեմ, մի օր են որոշենք նիստը։ Հարց ու պատասխանից էլ չեք փախնի։ Տիկին Խաչատրյան, խնդրում կոռեկտության սահմաններում մնացեք, հա։ Հարց ու պատասխան լինելու է, դուք ուզում եք եթե փախնել, փախեք, եթե չեք ուզում, ստեղ ոչ մեկ չի փախում։ Ինչի մասն է խոսքը, Տիկին Խաչատրյան, ես չեմ, նորից եմ ասում, ժողովուրդ, այս լեքսիկոնը, այս խոսակցությունները պատիվ չեմ բերում ամբողջ ավականում, ես կարծում պետք է կոռեկտության սահմաններում մնալ, ամոթ է, ամբողջ ազգը մեզ է նայում։